7 milion dramă fizicopes, ha? Duk, iar că eșa curaha, baiți xântrum em ampo. Կներեք, դուք վաստակել եք այդ միլիոնները, չեք վաստակել, դա ժողովրդի գումարներն են, դուք մսխում եք այդ գումարները ձեր անձնական փառասիրությունը գոհացնելու համար. Այս ամեն ինչը հաստատում է այն, ինչ որ ես ասում եմ այստեղ 2 տարի առաջ. Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ոչ միայն ձախողել է հեղափոխական ռեֆորմները, ոչ միայն ձախողել է արտաքին և ներքին քաղաքականությունը, այլև կորցրել է իր բարոյական արինցիրները, թեև նրանցից ոմանք դա երբեք էլ չեն ունեցել։ Ու ասածս միայն չինարված ծախսերի մասին չի վերաբերում։ Եկեք անդրադառնանք քաղաքային գործող իշխանության նոր բանի, որ սկսեք ավարտել, այսօր Քանի որ մեր ֆրակցիան հատուկ ելույթներ չի վերցրել, որպեսզի չհետաձգվի չի երկարի նիստը, հատուկ մենք մի 2-3 ելույթ առնվազն ունենք, ես ուզում եմ մի քանի բան շեշտել, կներեք, էլի, մի քանի բան շեշտել, ձեր գնալուց հետո այստեղ որոշ բաներ այնուամենայնիվ փոփոխվել են, եւ կանոնակարգում, ես քաղաքում տեսնում եմ, այո, ես հուսով եմ, որ դուք դա տեսնում եք, եւ այն փոփոխությունները ակնառու են, փոփոխությունը, չէ, մի րոպե, բավականին փոխվել, նախ ասեմ, ինչա փոխվել կանոնակարգում, փոխվել է այն, որ ահականու ելույթների համար տրամադրվում է մինչեւ 5 րոպե, դուք արդեն 10 րոպեի սահմանում եք, առաջել եք այդպես, կներեք, առաջել եմ, հազանեղություն, պարոն Ավիդյան, հազանեղություն, դե թողեք, դուք, դե ես արդեն հասկացեցի, ես կանոնակարգը անգիր գիտեմ, քանի որ գիտեք անգիր, եւ ամենակարևորը, խոսում ենք ղեկավարը, մեր ֆրակցիայի ղեկավարը դրա համար հատուկ նշեց, մենք հատուկ չենք վերցրել մեր ելույթները, ես կարծում եմ մի քանի րոպեն ավել, չէ, պարոն Ավիդյան, ոնո ներկայացում չի, հավաքորն նիստա կոնկրետ հարց է քննարկում, եթե հարցի վերաբերյալ ասելիքը սպարեցինք, բայց հասկանանք, քանի եկել եք վերջապես, այդ սանիտեկի տուգանքները ձեր խնդրում եմ, բայց մի րոպե, մի րոպե, պարոն Ավակյան, մի րոպե, հեսա կսկսի դեբատի վերածվել, ժողովուրդ ջան, մի րոպե, խնդրում եմ, եկեք այս կետում սպարենք պարոն Մարության, խնդրում եմ ամփոփեք կարճ եւ